չընդհատվող պատերազմ, ամենքայլափոխի հանդիպող զինյալ պարեկներ, էլեկտրականության առանձին վայրերում նաև խմելու ջրի իսպառ բացակայություն, սա ներկայիս Սիրիա-Արաբական Հանրապետությունում տիրող իրավիճակն է։ Նախքան պատերազմը տեղի հայ համայնքի անդամների թիվը գերազանցում էր 100 հազարը, այժմ այն շուրջ 4 անգամ նվազել է, շատերը գաղթել են այլ երկրներ, մի մասն էլ ապաստան է գտել հայրենիքում։ Այդուհանդերձ տասնյակ հազարավոր հայեր այսօր էլ շարունակում են բնակվել իրենց համար երկրորդ հայրենիք դարձած Սիրիայում։ Ինչպես հայ համայնքի, այնպես էլ հակամարտությունից տուժած Սիրիայի բարեկամ ժողովրդին աջակցելու նպատակով, վերջերս Լատակիայի ՀՄՄ ավիաբազայում վայրեջք կկատարեցին Հայաստանից մարդասիրական օգնություն տեղափոխող օդանավերը, բեռնված շուրջ 100 տոննա սննդամթերքով։ Մարդասիրական օգնությունն ուղեկցելու տեղում բաշխման գործընթացը կազմակերպելու նպատակով Սիրիայի մեկնել նաև հայ զինվորական պատվիրակությունը, ԽԱՊԱ բրիգադի հրամանատարի տեղակալ գնդապետ Գեորգի Նալբանդյանի գլխավորությամբ։ Մարդասիրական օգնության մեծ մասը, շուրջ 70 տոննան, փոխանցվեց Սիրիայի կարմիր մահիկի կազմակերպությանը, մնացած 30 տոննան Սիրիայում Ռուսաստանի Դաշնության հակամարտ կողմերի հաշտեսման կենտրոնի աջակցությամբ տեղափոխվեց Հալեբ, որտեղից էլ հայ առաքելական եկեղեցու ուժերով կբաշխվի ինչպես տեղի, այնպես էլ Դամասկոսի, Կեսաբի և այլ հայկական համայնքների առավել կարիքավոր ընտանիքներին։ Ոս կար հայություն մոտավորապես այսօր 15,000 հոգի հաշվով։ Եվ այս ժանտարությունները բնականաբար մենք պիտի ծրվենք նաև մեր բոլոր այն քաղաքներում, որ հայկական քաղուտը գոյություն ունի։ Հայաստանի Հանրապետության անկախացումից հետո հայկական զինվորական առաջին պատվիրակության այցը մեծ հնչեղություն ստացավ Սիրիայի հայ համայնքի շրջանում։ Լաթակիայի, Հալեպի և Դամասկոսի հայկական կրթջախներում և հայրենակցական միություններում զինվորական պատվիրակության պատվին կազմակերպվեցին հյուրասիրություններ, անցկացվեցին հանդիպումներ և ընդունելություններ։ Հայ պատվիրակության անդամները եղան համայնքի կրթջախներում և միություններում, շփվեցին և ծանոթացան գաղութի խնդիրներին և կարիքներին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նման ընդունելության համար։ Դա մեծապատիվ ընդունելություն էր, որ դուք կազմակերպեցիք մեզ համար։ Ես տեսնում եմ ձեր համախմբվածությունը, ձեր ուժը, ձեր եռանդը, որ դուք ներ եք դնում ձեր միասնականությունը փայելու մեջ։ Հաճախ տարական սոցիալական պայմաններից զուրկ Սիրիահայ մեր հայրենակիցների համար այս օրերին թանկ է ցանկացած օգնություն։ Այս համատեքստում նրանք կարևորում են մայր հայրենիքի կողմից պարբերաբար տրամադրվող օգնությունը և այն ուշադրությունը, որ Հայաստանի Հանրապետությունը դրսևորում է համայնքի հանդեպ։ Շնորհակալ ենք Հայաստանից։ Երախտապարտ ենք, որ այս դժվարին պահին մեզ չեն մոռացել և առաքում են մարդասիրական օգնություն, որի կարիքը մենք շատ ենք զգում։ Նմանատիպ ակցիաները ոչ միայն նյութական, այլև բարեհոգեբանական մեծ նշանակություն ունեն պատերազմական Սիրիայի համար, ինչպես նաև մեծ քայլ է և կառուցողական քայլ հայ-սիրական միջպետական հարաբերությունների ընդլայնման և այլ ավելի խորացման համար։ Այցի ընթացքում հայկական զինվորական պատվիրակության անդամները հանդիպեցին նաև Սիրիայում ծառայություն տանող ռուսական զինվաճուժերի ներկայացուցիչների հետ, քննարկվեցին տեղում իրականացվող մարդասիրական առաքելություններում ներգրավելու և Սիրիայի եղբայրական ժողովրդին մարդասիրական օգնություն ցուցաբերելու հնարավոր տարբերակներն ու միջոցները։ Այս օրերին մենք միասնաբար աշխատում ենք մեր հայ եղբայրների հետ, կազմակերպել ենք փոխգործակցությունը, քննարկել հետագա համատեղ գործողությունների ծրագրերն ու նախանշել աշխատանքի ոլորտները։ Կցանկանայի ընդգծել հայսպաների բարձր պատրաստականությունը։ Միաժամանակ շնորհակալություն եմ հայտնում համատեղ իրականացվող արգասաբեր աշխատանքի համար։ Հավելենք, որ քննարկումների շրջանակում պայմանավորվածություն ձեռք բերվեց հայ ռազմական բժիշկների գործողման և նրանց կողմից տեղի բուժ հաստատություններից մեկում քաղաքացիական ազգաբնակչությանը մասնագիտական օգնություն ցուցաբերելու մասին։ Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերասվածատրյան, Զինուժ։